nas armar rachando da aptek. Nima uris vicha kazra tipe jartve. Lika harte nema flemus ki shertve. Yes ko hamar anhasan eli ape. Aveli lave le mele bais ko labis lave. Liner eleni mechi mechape eli kaife. Liner toli uris baner apen avdan lavner. Թվականներ, որ չեմ հիշի հիմա, բայց հիշում եմ, ինչ դվիժեր ապեմ, միշտ դիմա, մեջը չորս պատի, որ դե որելըմ եմ ես բրատ, ես կարում եմ վաճը զգամ, ինձ դուք ես տես բրատ, կցել եք ես բրատ, համարյա միջև 50-50-ից հետո բարդասա, ոնց բրնում կցում, ես էլի գծում, լծում, ֆրցնում, պրծնում, լծում էլի նույն խաղը սկսում, ապե հոպշում, նույնասա Վանցի փոխում ապե նույնասար Վանցի փոխում ապե նույնասար Ես քաղաքն անուշադրությամբ սարքես դժող, կարաս չկարանաս փողով է տենաս արևիշով, ես քաղաքը պայի տակ, քաղաքես թվա դրախ, կարաբերի բախտը, բայց դու մեկաս մեկա կորցնես սաղ։ Կարաս կորցնես սաղ, ապե։ Ես չեմ կարում անջտեմ ուղերս քանի ծուխ հետամ, շարնակեմ ԱԿՊ տտեմ, միջև մի բան տա, շարնակեմ ինչ ձևով մտել, նույն ձևով հետամ, շարնակեմ ինչ ձևով տվել եմ, նույն ձևով հետամ, ռեպը ջեպս լավ բան։ Ես անհասանելի բրատան։